27-ին երեկոյան 20:30-ի սահմաններում սկսվեց մայրաքաղաքում ձյան-տեղումները, սպնական շրջանում հիմնական տեղումները հյուսային գոտում էր, հետո տարածվեց ամբողջ քաղաքի տարածքով մեկ։ Տեղումները շարունակվել են մինչև հաջորդ օրը, գրեթե 9:30-ի սահմանները նոր սկսեց դադարել։ Ինտենսիվ տեղումները հյուսային գոտում էին Նոր-Նորք, Ավան, Քանաքեռ-Զեյթուն, Արաբկիրի վերևի հատվածը, Թբիլիսյան խճուղուն հարող հատվածը եւ ըստ էության հիդրոմեծծառայության տվյալների համաձայն մայրաքաղաքի ցածրադիր գոտում ձյան շերտի հաստությունը եղել է 10-ից 15 սանտիմետր, հյուսային գոտում 15-ից 20 սանտիմետր։ Նախապես պատրաստված էինք ամբողջ տեխնիկան, խոշոր բազմաֆունկցիոնալ տեխնիկան եւ միջին տրամաչափի տեխնիկան բաշխված էր վարչական շրջաններում նախապես եւ ճիշտ ժամանակին սկսվեցին աշխատանքները ձնամակրման մայրաքաղաքում։ Աշխատանքները հիմնականում մոբիլիզացվել էր ԵԱՍՄ տեխնիկայի ուժերով, այնուհետև հաջորդ իսկ առավոտյան մեզ միացավ կանաչապատում ՀՕԱԿ-ը մարդկային ռեսուրսով եւ տեխնիկայով։ Ողջ գիշեր աշխատանքները վերահսկվել են տեղերում վարչական շրջանների ղեկավարների կողմից, պարոն քաղաքապետ, առանց բացառության 12 վարչական շրջանի ղեկավարները եղել են տեղում եւ մինչեւ առավոտ աշխատել մեզ հետ, կոմունալ տնտեսության վարչությունը, պարոն Կարոյանի հետ միասին, ամբողջ շուրջօրյա հերթապահությունը եւ աշխատանքը, ԵԱՍՄ տնօրինությունը, ամբողջ աշխատակազմը շարունակվել է մինչև 3 երեկոյան։ Ձյան մաքրման, փողոցների մաքրման աշխատանքներից հետո շարունակվեցին 3 ցերեկը դարձյալ փողոցների մշակումը, իսկ ամենահիմնական ծանր աշխատանքը թող տարօրինակ չթվա, ոչ այնքան առաջին գիշեր անդադ տեղումների մեջ աշխատելն էր, որքան 3 երեկոյան ջերմաշանի կտրուկ անկումը եւ մենք ամեն ինչ արեցինք, որ քաղաքում որևէ խնդիր չառաջանա։ Պարոն քաղաքապետ, մեզ հետ աշխատել են բարեկային ծառայությունը եւ փրկարար ծառայությունը, անձամբ մեզ է այցելել նաեւ փրկարար ծառայության գնդի հրամանատարը պարոն Իսախանյանը, իրենց հաղորդումների համաձայն անձնապես եմ խոսել իրենց հետ 3 երեկոյան էլ այսօր էլ մայրաքաղաքում այս 2 օրվա ընթացքում որևէ փողոց անանցենելի չի եղել, որևէ խցանում չի գրանցվել, մեքենաների կանգ չի գրանցվել ոչ մի փողոցում։ Սա վկայում են նաև մեր օպերատիվ ծառայությունները։ Աշխատանքները կշարունակվեն նաև այսօր, մայթերում դեռ խնդիր ունենք, բակային հատվածներից խնդիր ունենք, միևնույն ժամանակ պիտի լավ նախապատրաստվենք արդեն հաջորդ ձյանը, այսօր ԵԱՍՄ-ն կշարունակի աղուավազի համապատասխան պաշարի կուտակումը, որտեղ հիդրոմեծծառայության կանխատեսման համաձայն 3 խոսել եմ նաև անձամբ պարոն Սուրենյանի հետ, ամսի 31, ամսի 1-ը եւ 2-ը սպասում են ձյան-տեղումներ, տոնական օրեր, ինչը մեզ արտադրում է ավելի պատրաստ, ավելի զգոն, ավելի համախմբված, ավելի կազմակերպված։ Պարոն քաղաքապետ, շնորհակալություն ձեզ, մեզ հետ կապի մեջ եք եղել շուրջօրյա, որևէ խնդիր չունենք այս բանի։ Շնորհակալ եմ պարոն Արեյան, իրապես այս անգամ մեր արձագանքը ավելի օպերատիվ է եղել եւ ավելի պատրաստված ենք եղել, այնուամենայնիվ հաշվի առնելով, որ մենք հենց նոր տարվա գիշերը ունենալու ենք կրկին մեծ ծավալով տեղումներ, ամենայն հավանականությամբ սա նշանակում է, որ դեռևս հանգստի ժամանակ չունենք այս առումով եւ մեր տեխնիկան եւ մեր հերթապահները պետք է պատրաստ լինեն, որպեսզի քաղաքը լինի անցանելի։ Այնուամենայնիվ ուզում եմ նաև արձանագրել, որ երկրորդային որոշ փողոցներում, մասնավորապես բարձրադիր հատվածում դեռևս ունենք խնդիրներ եւ ես հասկանում եմ, որ ջերմաստիճանի կտրուկ անկման պարագայում շատ դեպքերում աղնու ավազնել չի օգնում, այնուամենայնիվ որոշակի գործողություններ արժի կարծում եմ պլանավորել դրանց հետ կապված, նամանավանդ, որ մենք ունենք դեռևս կրկին սպասվող տեղումներ, որովհետև եթե հիմա նույնիսկ նրանք անցանելի են
ունենք մեր կասառույց եւ որպեսզի թույլ չտանք այդ շերտը ավելանա, պետք է համապատասխան միջոցներ ձեռնարկենք։ Ընդհանուր ուզում եմ շնորհակալություն հայտնել մեր բոլոր ծառայություններին, բոլոր աշխատակիցներին, ովքեր որ 24 ժամյա ռեժիմով աշխատեցին եւ դեռևս կաշխատեն նաեւ գալիք տեղումների ժամանակ։ Շնորհակալ եմ։